բոլորին։ Բարև բոլորին։ Ձեզ հետ է Սիմոնը։ Մենք այսօր խաղում ենք Call of Duty եւ խաղանք մեկ հոգանոց, թե չգիտեմ, որ ռեժիմն է դրած։ Ոյ, մեկ հոգանոց է դրած։ Հա։ Դե մտնի այդտեղ։ Ինչ տեղ է, ինչ է ծախում ստում։ Ահա, դրի։ Ինչ ծախում։ Ինչ ծախում։ Չենք մոռանում բաժանորդագրվել, հասնում ենք 100 բաժանորդ եւ 500 լայք, եթե անեք այդպես բան, ես ու քուրիկս խաղանք էլ խաղանք, ու ես կարող ենք Free Fire, չէ, Free Fire կարող չխաղանք, Call of Duty խաղանք, կամ էլ Call of Duty չէ, PUBG այսօր կնկարենք ուղարկ գցեն, ամենալավ PUBG խաղանք են, որ մաստերներ են։ Ընդ դինչ։ Եվ մենք ամենալավ ենք ողին, բայց սնայպերը դրել։ Ոչինչ, սնայպեր չի, պրիցել չեմ, պրիցել չեմ։ Պրիցել չեմ։ Ես այդ դրա սաղ բաները բացել եմ։ Թող կարես, թող ես։ Այդի չէ, այդի։ Շատ կամ լավ սկիններն ունի։ Ուրա 3 ու 1-ա, 4 ու 1։ Սպանել է սպանում ես։ Լավ է, ինձ ուղ դզեց։ Ուֆ։ Բոմբա շպրտել։ Ա գիտեմ։ Ուայ նախտի մոտը շպրտել։ Հայ։ Օրուն գերում է։ Չեջիկ մակ, կովմի։ Ոյ, շուտ մեր։ Ես շուտ եք փստեղ։ Սուրտը ու 7 ու 6 հատ է կարծես։ Արա։ Դեսա մերզեկի ձերեն անկովը։ 8 ու 6-ը։ Գերմենք։ Մենք հաղթում ենք։ Զգուշ։ Դե вот эти դեպի։ Որո, հետո։ Շուշը, սպասի թող կյանքը լցվի։ Ու գնացի ու սպասի ծոմը, վсё։ Մենք դրան ծոմանից շորջանցի ու գնաց։ Այստեղ չի։ Էլա։ Էլա։ Բրիկ դուքալ է, չնա։ Չի զեկալ։ Լավ չի դա։ Սեթում է։ Հələ միշտ կարեկալ։ Ճապուն։ Ինչ արեմ։ Ուֆ, հետևներից էր, տեսել եմ զենքով։ Ուի, ես հայն մեր զենքով էր, մեր զենքով։ Ես այնպես եմ, արա բոսի, չի զզվծրեմ ձեզ ինքս մեզ։ Էլ ուրիշ զենք չփողել, զենքը լավն է։ Ուֆ։ Ես չեմ սպանել, ընդերը 20-ը իր մոտից 20-ը դրծիր։ Կստան դավարի։ Չէ։ Մի մնա դախտում փոփ։ Որը ինժեներ սողն դեն, հապսել։ Այդո կոկնեն։ Կունեյդա։ Դու բոլը նա չեն դամբուլեն։ Չեն ասել որ դամբուլ։ Դամբուլ։ Հին են իր կոկեն։ Ոխ։ Ընդե, դե բայց մերը։ Չէ։ Խփի դեղի չի իր խփում։ Այ հասկացա դե իրեն կուրտերն ու բոմ պետի գցենք։ Չե։ Դիշ։ Օդում պայթով։ Ասիջա, օդում պայթով։ I'm down. Դե շուտ խփի։ Hostile hunter killer drone inbound. Friend. Մենք շպրտեցին։ Մենք ուզում ենք ռոբոտ դառնանք։ Ռոբոտը կանոնս կգնա։ Ոյ, ես մայ փոխտեսում գնա կյանք ընդունել։ Օփ, սնայպերով էստե։ Չէ, սնայպերով էլ ես մեկը չի կարա իրոք գալու։
Կամս ավխանները պատրում։ Ստորը տուպը են կումաց։ Այկավ։ Սեղջեր։ Պախել էր բամբի մոտից տեսակ։ Ուղ տոս էք։ Հիմա իս ուժեղ զենք էր կալում։ Հարցակում ենք անում։ Վախ, որ ընգերներ սի ասվում ես սով աստայ։ Հողել է, ինստված մարդ չկար է տեղ բես։ Ոյ, կյանք են թունենք նա իրանց սահմանում հենց։ Ինչ ես այդ շպտում։ Սը կտեն աս։ Ես ինչ որ։ Ես ինչ որ։ Ես իդնում ենք իրմ գոլիսին ու այդի դրոսնումը։ Անցացողն։ Հա, ես ինչ գիտեմ, նորություն ինչ որ։ Շնորհություն չկի։ Ես չունեմ ես սրանց։ Բաբշը չունես։ Չէ, բաբշը։ Ես չոր այս մարդիկ ես սրանց չունես։ Վախ չի մեր արը։ Հաղել մենք դենչ խաղում մենք։ Կուլ պասեք ես սրանց ենք պետ, ալեմ ես տուպոյի զինքը։ Ադանչունի զարժոտ ալամ։ Այդ իշտա։ Զարիժոտ։ Ժարիժատ, այս սողա դրել ստե։ Դա դու էր ես դրել։ Այդ ինչա, լսեք մի դրա վրա։ Բայ, չէ էլ է մեզ երկարը։ Հա, ոչ մեզ։ Դիր։ Բայ, չմ ես մարաստը չէ։ Սի։ Գնում է մեր տեղա։ Հալա ոչ ինչ, մեկան որից կունենք։ Սույդ է, Ֆոսպայպեր մեկոնենք մենք են այդ կխներ ծխպենք։ Ոկե։ Այս էր բահամար այս կանը։ Սա տեսում։